դեղց, բայց ուրիշ ծառեր էլ կար, հա, ոնց։ Այո, պարոն վարչապետ, տարբեր տեսակի մոտենանք։ Սա հատակագիծն է այս տարածքի, պարոն վարչապետ։ Սալոր ունենք, 1 հեկտար, նեկտարինին է դեղց, 2 տեսակ, դեղց, տափակ դեղց, 34 տեսակ, սովորական դեղց 2 տեսակ, ստեպի և նեկտար, և տափակ դեղց, նուշ, այս տարածքներում։ Ընդհանուր 30 հեկտար։ 28 հեկտար տնկված այգի է։ Իսկ էլի հողեր ունեք, որ պետք է Այո, տնկեք։ պարոն վարչապետ, այս տարածքները, այս տարածքը սաղ մեր տարածքները, վարձակալության տարածքներն են, ընդհանուր սրա հետ միասին 270 հեկտար։ Այսինքն բոլորը պոտենցիալ այգի են, հա։ Այո, պարոն վարչապետ, մեր նախնական տվյալներով այս 270 Ջերմոցներն էլ է ձերը։ Չէ, պարոն վարչապետ, մերը չի։ Ըստ նախնական հետազոտությունների մոտ 200 հեկտար ինտենսիվ այգի կարող ենք տնկել ստեղ։ Հիմա մենք ինչով ենք օգնում այս ծրագրերին։ Վարչապետ, մենք 50% փոխհատուցում ենք տրամադրել, այսինքն հետվճար ծախսերի, հա։ Եվ այս այգին ինքը առանձնահատուկ է նրանով, որ վարձակալած հողի վրա, եթե 20 տարի եւ ավել ժամանակով բերում են վարձակալության պայմանագիր, մենք այդ դեպքում եւս սուբսիդավորում ենք, բացի այդ իրենք մոտ 350 միլիոն դրամի գյուղտեխնիկա են ձեռք բերել եւ լիզինգի ծրագրով ընդհանուր մոտ 500 միլիոն դրամի լիզինգի ծրագրով մոտ 300 եւ այդտեղ մոտ արդեն 100 միլիոն դրամի Իսկ մենք նախորդող շրջանում մեր ցուցանիշը 1000 տարեկան 1000-ից ավել ստացվում է 5 տարվա կտրվածքով։ Այո, կստացվի կգերազանցենք այս տարվա համար առաջին կիսամյակի համար մենք 900 ենք դրել կիսամյակի համար եւ 4600 է, դա կավելանա կդառնա 5500։ Այսինքն տարեկան 1000-ը լիարժեք 5 կիրականացնել։ տարիների հաշվով մենք Արդեն հաջորդի փուլում այսօր առավոտ դրա մասին խոսեցի 1500։ ավելի մեծ թիրախ։ Դե հիմա կարծում եմ, որ այդ թիրախը ավելի հասանելի է, որովհետև նախ մարդիկ որ տեսնում են իրականությունը, այսինքն այդ կա չէ, տենց բան, մեկը անում է, երկրորդը նայում է, ինքն էլ ուզում ու տենց ծավալվում է, հիմա վարչապետ, հեսա որ մոտենանք Խնդրեմ, էլի բան եք ցույց տալու, ասա։ Ցորենից ու ֆոտիկ բացի ոչ բան չէր։ Այո։ Ու խաղա մեկ էլ մի քիչ է խորհրդան իրան։ Պարոն վարչապետ, սա մեր վարձակալած տարածքն է, հա։ Հա, սենց Սա արոտավայր է, դեսքի արոտավայրը չես են այն դեպքերից էլի, որ արոտավայր անունով, բայց խոտ չի աճում։ Հա կարող է գառնան դեմը մի երկու շաբաթ խոտ լինի, նրանից հետո չոր է լրի։ Սա երբ որ մենք վարձակալել ենք այս տարածքը, հողամասերը, այս իսկական տեսնա, եւ սա արդեն մեր մշակելուց հետո մոտ 20 օր առաջ դրոնով արած Բայց ինչքան հասկացել է բերք չեք ստացել։ Ստացել ենք, պարոն վարչապետ, անցյալ տարի նմուշային ստացել ենք, դեղցից մոտ 400-450 կիլոգրամ ստացել ենք, որը բաշխել ենք մեր աշխատակիցների եւ մեր մոտ աշխատանք կատարած անձանց։ Շատ լավ, շատ լավ։ Մենակ դեղցն է, որ նմուշը ստացել եք, հա։ Բանել ենք ստացել, պարոն վարչապետ։ Ինչքանի ներդրում է ընդհանուր առմամբ ստեղ։ Այս պահի դրությամբ 1.4 միլիարդից ավել դրամից ավել ներդրում։ Այսինքն 50%-ը մենք հետ վճար ենք անում։ 10 հեկտարի ծրագիրը քանի որ 10 հեկտար էր, հա, դեռ 10 հեկտարն է։ 10 հեկտարն ենք բայց պետք է ծրագրով։ մեծացնենք, էլի եկեք Հիմա մեծացնենք։ նոր ծրագրով արդեն այդ բաղադրիչ չունենք հետ վերադարձի տոկոսներն ենք սուբսիդավորում։ Տոկոսները մեծ անենք։ Համաձայն եմ ձեզ հետ։ Այդ մեծ թիրախի հասնելու։ Լեք, այս փուլում կարելի է 20-ով բավարարվել, եթե նախկինը 10 ա եղել, 20-ով, թե ընդհանրապես հանենք վերևի շանը։ Դա թարեցված է պարոն վարչապետ, փոխհատուցումը բաղադրիչը։ Փոխհատուցումը հանենք, հա, փոխհատուցումը տոկոսը, սուբսիդավորման տոկոսը դնենք ավելի բարձր անենք։ Թող մարդիկ անեն։ Որովհետև այսինքն մենք ինչ ենք անում, ծրագիրն անում ենք, որ հիմա մենք ասում ենք 1000 հեկտար տարեկան ինտենսիվ այգի ենք ուզում, հələ մենք էլ չարչարվում, խնդրում, աղաչում ենք, այսինքն պետքա այն մարդիկ, ովքեր ուզում են ավելին անեն, պետքա բան անենք։ Հիմա ասենք 8 տարի արել ենք 3 հեկտար, 5 հեկտար, 10 հեկտար, դե արձագանքը այն չի,
Հիմա մեծացնենք, թող ով որ ավելի մեծ ամբիցիաներ ունի, ով որ ավելի մեծ եռանդ ունի, իրանք օգտվեն ծրագրից։ Ինչ ենք տուժում դրանից։ Բացարձակապես չենք տուժում։ Այս ամայի տարածքները դառնում են այգի։ Հա, Պարոն վարչապետ, հողերի հետ կապված այդ խնդիր ունենք, քանի որ հիմնական հողերը այն, որ ժամանակին եղել են վարելահողեր եւ այլն համայնքի բնակիչներին է սեփականացնվել, մեծ տարածքների հողեր չկան ներդրում անել։ դե էլ խոշորացման ծրագիրն է, որ պետք է։ Հիմնականում մենք վերցնում ենք արոտավայրերը եւ այդ կատեգորիա փոխելու խնդիրը առաջանում։ Գիտենք այդ հարցը։ Հիմա մենք կանենք, չէ, որ այնտեղ որտեղ ներդրումային ծրագիր կա, այս ճշգրիտ այն պատկերն է, որի մասին ասում ենք։ Ստեղ արոտ կարա լինի, ենթադրենք, գառնան շատ Մայիսի կեսերը։ մաքսիմում։ Այսինքն գյուղատնտեսական սեզոնի 80%-ը ստեղ խոտ չկա, որ արոտ տեղի ունենա, այսինքն ներդրումային ծրագրի հիման վրա այդ բանը կարելի է անել։ Հələ ընդհակառակը ստեղ ավելի շատ խոտ կա, չի, արանքները աճում են կհնձեն, այդ խոտը մի բան պետք է անեն, չէ, հնձում եք, չէ։ Աղում ենք, պարոն վարչապետ։ Աղում եք, լցնում եք տակ, Հա, նորմալ է։ վիդեոյի մեջ հեսա կտենակ, մենք այս տարածքը քանի որ ինք ամբողջովին քարկարոտ է եղել, որովհետեւ կարենանք ստանանք ստեղ հող ստանանք, որ այդ կանաչ շերտ գոյանը եւ ծառերին մենք Հա, խոտը աղում եք, լցնում եք հետ։ քարերն ենք աղում, պարոն Հա, վարչապետ։ Այսը մի քիչ որ առաջ տամ։ Էս եղավ քարից դեղց կամելու վիճակը։ Այս պարոն վարչապետ մի քիչ նայեք։ Համեն դեպս շատ ավելի լավ է քարից դեղց, քան քարից ցորե։ Այսա ինքը ցույց կտամ, որ մեր տրակտերը քարաղացով Այդ քարաղացնել բանով է կարել լիզինգով ենք անում, վարչապետ, եւ հիրասպասարկող տեխնիկան, քանի որ քարաղացը խոշոր հզորության տրակտոր է պահանջում, մեր մոտի տեխնիկայով չեն կարող գերմանական կլաս ֆիրմայի Ստեղ առու է, հա։ Պարոն վարչապետ, առու չի։ Բայց կանաչ երակը այդ ինչ է։ Այն վերևը այն ժամանակ որ վերցրեցինք, այն վերևը խաղողի այգիներ կար։ Հա։ Այդ խաղողի այգիները որ ջրում էին, ջուրը որ հախնում էր, այդ Ինչ է գալիս էր այս առու էր լինում։ Կանաչ երակը մնացի։ Շատ լավ, ուրիշ բան ունեք պատմելու։ Դե գնանք, Ձեր աջակցություն։ գնացինք։ Դե ծրագրերով աջակցում ենք, աջակցենք։ Ստեղ ձեզ ստեսություն հրաժեշտ ենք տալիս։ Դուք ձեզ էլ ենք հրաժեշտ։ Ես Վանաձորում երիտասարդների հետ հանդիպում։ Շատ լավ, շատ լավ։ Եղավ, ում ենք հրաժեշտ տալիս։